Փոփոխությունները առողջապահության մասին օրենքում։ Առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան հայտարարել է, որ առողջապահության մասին օրենքում նախատեսված օրենսդրական փոփոխությունները կվերաբերեն երկրում գործող բոլոր մասնավոր և պետական կլինիկաներին։ Օրենսդրական փոփոխությունը ենթադրում է, որ ոլորտը կարգավորող գերատեսչությանը հնարավորություն կտրվի առանց նախազգուշացման ցանկացած պահի մտնել իր վերահսկողության տակ գտնվող բուժհաստատություններ, ստուգումներ անցկացնել, անհրաժեշտության դեպքում որոշում կայացնել փակելու մասին։ We'll be right back.